Ազատության տոնական եթերը շարունակվում է բարի օր։ Աստեղության թոք շոուն է ուղիղ եթերում, մեր տաղավարում գործարար կանայք են, ովքեր Հայաստանում զրոյից բիզնես են սկսել տարբեր ոլորտներում։ Գոհար Սարգսյանն օրինակ Կասկադում առաջին սրճարանն է հիմնել որպես տարածք, ընտրելով իր իսկ սեփական բնակարանը։ Ընդդիմադիր Արուսիա Կայվազյանը գյուղական համայնքում դեղատուն է հիմնել, այս տարի նա նաև իր թեկնածությունն էր առաջադրել գյուղապետի ընտրություններում, բայց չանցավ։ Մարինա Հովանիսյանը Հայաստանը եկել Ռուսաստանից ու մատնահարդարման ոլորտում այստեղ ներկայացրել աշխարհահռչակ հայտնի բրենդերից մեկի միակ պաշտոնական ներկայացուցչությունը։ Իսկ ահա 5 երեխաների մայր Գայանե Պողոսյանը դեռ 9 տարի առաջ է սկսել մանկական հագուստի սրահ հիմնել, այն թեպետ ի սկզբանե նախատեսված էր հղիների համար։ Սկսենք տիկին Արուսյակից։ Տարին բուրն էր նրա համար ազատ գետի պահպանման համար պայքարից մինչև գյուղապետի ընտրություն։ Առաջինում կարծես հաղթեց, երկրորդում պարտվեց։ Նախ դիտենք տիկին Արուսյակի մասին պատմող փոքրիկ տեսանյութը ու շարունակենք քննարկումը տաղավարում։ Հանկարծ մի ծանր գործեր անում եմ, սուրճ եմ լցնում։ Ինքս սուրճ չեմ սիրում այդքան, բայց մեկ-մեկ։ Արուսիա Կայվազյանը հայտնի դարձավ քաղցրաշենի ոռոգման ծրագրի դեմ պայքարի ընթացքում, որով նախատեսվում էր ազատ գետի հաշվին ոռոգելի դարձնել Արտաշատի 12 գյուղեր։ Ծրագրի դեմ ողոքող գյուղացիները պարբերաբար փակում էին տուրիստական նշանակություն ունեցող ճանապարհը։ Արուսիա Կայվազյանը հիշում է, թե ինչպես մարզպետին ու վարչապետին թույլ տվեցին արգելապատնեշից այն կողմ անցնել միայն այն բանից հետո, երբ խոստացան չեղարկել ծրագիրը։ Երկու ժամ աստեղ եմ, ինչի՞ չէ։ Ժողովուրդ, հիմա չէ, մենք ասում ենք, դեռ դիք բախվում են մտերմի երկրի վարչապետ կար այս կամ արդյունքը մի բան հայտարարի ու դա չանի, ուրեմն այլ իրավունքի վարչապետ չի, դա համաձայն է։ Ճիշտ է, բայց մենք հենա մի բան որ մեզ երկրում մեկի մի բանը խոսում չեմ արել։ Չենք իմանում։ Արուսիա Կայվազյանը գյուղում իր դեղատունն ունի, օրվա մեծ մասը հենց այստեղ է անցկացնում։ Ասում է, թե պայքարի օրերին ու թե հիմա հաճախ են գալիս ու հորդորում իշխանությունների դեմ չպայքարել, ակնարկելով, թե տարիների աշխատանքից կարող է զրկվել։ Դեռ անցյալ տարին սկզբում էլ եկել են ստուգումներին արել, չգիտեմ, ոչինչ չեն կարողացել, ասենք սխալ բաներ չեն հայտնաբերել, գող հեռացել են, մենք էլ են գող, թող ինչքան ուզում են ստուգեն, ես խնդիր չունեմ, ես ազնիվ եմ աշխատում, իհարկե հարկերը բարձր են, չի կարելի այդպիսի հարկեր դնել հայրենիքում, ասենք բնակիչների, ասենք բիզնեսը վնասվում է, փոխանակ խթան, իրենք խթան են, հարկային մարմինները կամ չգիտեմ ովքեր են։ Մասնագիտությամբ տեղագետ Արուսյակը երբեմն նաև ստեղծագործում է։ Մի գիրք մտորումներ կյանքիս ճանապարհին արդեն հրատարակել է։ Վերջին շրջանում Արուսիա Կայվազյանի բանաստեղծությունները նաև քաղաքական են։ Քանի տարի է արդեն մեր երկրում ընտրություններ են իբրև անցկացվում, մարդկանց ձայներն են դրամով գնվում ու մի տակուկ տեղ խորհրդարանում։ Դիտեցինք Արուսյակի մասին պատմող փոքրիկ տեսանյութը։ Տիկին Արուսյակ, դուք շարունակում եք ձեր բիզնես գործունեությունը այս ամենին զուգահեռ, այս տարի նաև, նախորդ տարի նաև ձեր թեկնածությունն էիք առաջադրել գյուղապետի պաշտոնում ու չանցակ, առաջինում հաղթել էիք, երկրորդում ոչ, բայց այս ամեն ինչը ձեր քաղաքական ակտիվությունը եւ մնացած, հա, ընդհանուր առմամբ ակտիվությունը խանգարում է արդյոք գյուղական համայնքում ձեր սկսած բիզնեսը շարունակել։ Հիշեցնեմ, որ Արուսյակը Գառնի գյուղում դեղատուն ունի։ Ինձ վախեցնում էին, թե իբրև պետք խանգարի, բայց չեմ կարծում, որ խանգարել է, չեմ զգացել։ Թե բնակիչները, թե ինչ-որ սրտացավ մարդիկ, ովքեր որ ցանկան չէին ուզում, որ ես խառնվեմ այդ քաղաքականությանը, չնայած ինքս էլ չէի ուզում խառնվել, բայց ակամա, կամա թե ակամա դուրս եկա, պայմանները ստիպեցին, որպեսզի դուրս գամ քաղաքականություն և փրկեմ մեր բնաշխարը։ Փրկեցի։ Իմ մեր համայնքի հետ միասին իհարկե երիտասարդների, շատ շնորհալի երիտասարդներ կան, բնակիչները հասկացան, գիտակցեցին վտանգը, և բոլորս միասին կազմակերպված դուրս եկանք ու փրկեցինք մեր գետը,
վերահաս իսկ ձեր քաղաքական ակտիվությունը խանգարում թե օգնում է ձեզ որպեսզի ձեր իսկ հիմնած բիզնեսը այդ տեղատան գործունեությունը շարունակեք գառնյում Չէ ոչ օգնում է ոչ էլ խանգարում իմ պատկերացումով կարող է մի փոքրիկ թվա թե խանգարում է բայց ես հաղթահարում եմ այդ խոչընդոտները ես թվում է մարդիկ ընկալումով են մոտենում հասկանում են որ դա բոլորովին այլ ոլորտ էր դա իմ ինձ համար չէր այլ ընդհանրապես բնաշխարի եւ համայնքի համար էր ընդհանրապես հայրենիքի համար էր ոչ իմ անձնական շահի համար իսկ ինչու դեղատուն որովհետեւ այսօր մեր հյուրերը կանայք են ովքեր Երևանում ունեն բիզնես դու կարծես այն համարցակներից եք որ հենց գյուղական համայնքում առաջինը սկսեցիք բիզնես քայլերը եւ գյուղում ընդունված եքին ձեռներեցին վերաբերել այնպես ինչպես ընդհանրապես նաեւ տղամարդ գործարարին են վերաբերում տարբերություն ցկում եք ես տարբերություն չեմ ցկում քանի որ ավարտել էի Մխիթար հերացու անվան բժշկապետական բժշկական ինստիտուտը այժմ համալսարանն է կոչվում կամա թե ակամա պետք է աշխատեի մասնագիտությամբ այդ քայլերը ես սկսել եմ նախ Գյումրիում եմ աշխատել հետո Աբովյանում եմ աշխատել անժամանակ կոչվում էր կենտրոնական շրջանային դեղատուն տնորեն այդ տնորենը ինձ նշանակեց Գառնի աշխատելու քանի որ հենց ինքս Գառնի բնակիչ է եւ այդ տեղի մասնագետը գնում էր կեսաթոշակի ես եկա սկսեցի աշխատել Գառնի դեղատանը որպես տնորեն։ Դրանից հետո էլ արդեն սկսեցի իմ բիզնեսը, այսինքն եթե համարվում է բիզնես, մարդկանց օգտակար լինել, թե խորհուրդներով, թե դեղամիջոցներով։ Մինչև հաղորդումը սկսելը դուք ասացիք, որ գինթ է տղամարդ տարբերություն չկա, որտեղ ձեր հանդեպ կարծես ավելի խիստ են։ Հա, իմ պատկերացումով, իմ զգացածով տարբերություն չեն դրել, թե ես գին եմ, կարելի է մեղմ մոտենալ բոլորովին, շատ սովորական ինչպես տղամարդկանց խտրականություն չեն դրել եւ ես ուրախ եմ դրա այո հարկայինները դեռ անցյալ տարի այսինքն այս տարվա սկզբին էլ զգում էինք անցյալ տարվանից որ պայքարում էինք այդ գետի համար կարծես զգացի որ պետք է ավելի խոշոր բիզնեսով զբաղվողներին գային ստուգելու միջդեռ ես չեմ համարում խոշոր բիզնեսի ոլորտ բայց եկան ու սկսեցին ստուգումներ 10-12 օր դեռ ավելին իրենք ստուգեցին ու ոչինչ հայտնաբերելով շնորհակալ եղան ու գնացին չգիտեմ հոգուխորքում իրոք շնորհակալ էին բայց իրականում քան որ ոչ մի թերություն չգտան հեռացան շատ դժվար է իհարկե ազնիվ աշխատելը բայց ես դեմ եմ որ ազնիվ չեն աշխատում վնասում է ազնվության դեմ Շնորհակալ եմ հիմա Գոհար Սարգսյանի մասին պատմող փոքրիկ տեսանյութով սկսենք մեր զրույցը հենց նրա հետ։ Թվականին առաջինը, որ բացվելա այստեղ ռեստորան մենք ենք։ Իսկ ինչ անցավ ձեր մտքով, որ որոշեցիք ձեր իսկ սեփական տունը, որտեղ ապրում եք, դարձնել սրճարան։ Այսպես չի, որ ամբողջ կյանքում երազել եմ ռեստորան ունենալ։ Պարզապես։ Ուղղակի ուզում եք ձեր ունենալ, ձեր բիզնես։ Իմ բիզնես ունենալ, ես սիրում եմ իմ բիզնես ունենալ, աշխատեմ ինձ համար։ Իմ փողը ես եմ եղել։ Ամեն ինչ ձեր ձեռքերով։ Իմ ձեռքերով, մեր ձեռքերով։ Շնորհություններ, ես պրարաբնել եմ ես եղել շնորհության։ Հիմա մեզ ցույց կտաք ձեր սրճարանը։ Ընտրեմ, համեցեք։ Համեցեք իմ տաքուկ պուտյուրիկ տունիկը համեցեք որտեղ նստենք դուք մեզ ցույց տվեք տարածքը դուք սա բնակարանն է երբ որ դուք եստեղ ապրում սա մեր հյուրասենյակներ սա պատուհաներ երկու հատ այստեղ մի դիվան մի դաշնամուրը այն կողմի վրա է դաշնամուրը դրված հեռուստացույց այնտեղ է այնտեղ կուխնյան է կուխնյանից այն կողմը մի հատ փոքրիկ սպալնա Բայց այդ ննջասենյակն ու կուխնյան միացրել եմ իրար, դարձրել եք մեծ խոհանոց։ Այսպես։ Ես ոնց որ իմ տունը լինի, ասենք եթե պետք է լինում, ես իմ երեխեքս էլ եմ օգնում աշխատողներից, ասենք իմ տունն է, մարդիկ են եկել։ Պետք է ես դուրս եմ գալի, հետները միասին մատուցում եմ, պետք է սեղանը հավաքում եմ։ Չէ։ Բան, ես այդպես չեմ զգում, որ սիր ռեստորանը, ես զգում եմ իմ տունն է, իսկապես։ Իմ տանը հյուրերը ոնց են գալիս, ոնց են դիմավորում։ Ես այդպես էլ իմ մատուցողներին եմ ասում, ինձ ձեր սիրած ընկերը Ձեր կարոտած մարդը որ գալիս է ոնց է դիմավորում։ Հենց այդ ձեր տուն։ Այդ այդպես ամեն մեկին այդպես ուրախ-ուրախ դիմավորեք։
իսկապես հենց այդպես էլ անում են ու ինձ դուր է գալիս, ոչ մի պրոֆեսիոնալիզմ, տնավարի աշխատանքը։ Դիտեցինք նաև Գոհար Սարգսյանի մասին պատմող փոքրիկ տեսանյութը։ Գոհար, դուք այդ տարիներին, երբ Կասկադում ընդհանրապես չկար դեռ որևէ սրճարան, արդեն լսեցինք այդ մասին, որոշել եք ստեղծել ձեր բիզնեսը։ Ես իմ մոտավոր հաշվարկներով այդ տարիներին ձեր միակ երեխան, ձեր աղջիկը Մարիան 17-18 տարեկան որ պետք է լիներ, դուք ապրում էիք այդ տանը և հենց այդ տունը որոշեցիք դարձնել սրճարան։ Իսկ կենցաղի հարցը ինչպես լուծվեց և այդ ռիսկի գնալ չէր արդյոք այդ տարիներին տունը դարձնել սրճարան։ Մուլտիպլիկացիոն կինոնկար կամ Պենգվինն ասմանը խանում եմ, հետո նոր հետո մտածում, այո, Պենգվինաշենի։ Ճիշտ ասած, ռիսկը, ես ռիսկով քայլել շատ եմ անում, առանց գիտակցելու, որ վտանգներ կա այդտեղ։ Դրանից էլ ստացվեց ռեստորանս։ Ռեստորանս ստեղծվեց, բացվեց, կա որտեղ էիք ապրում։ Լավ, շատ դժվարություններով չլացեմ, բայց տուն վարձեցին, գրացին, նախ բնականի կես են խանոցի մասը, վերանորոգնորել, դու գիտեիք դրա մասը, չէ, չէ մասել ընտեղ, ընտեղ վերանորոգնորել բանվորները, ընտեղ գործ են անում քնում են, մենք այս հյուրասենյակում դուրպակաց, մենք ընտեղ ենք մնում, դրևս տուն չենք դեղ վարձով։ Հետո տետոն վարձեցինք, հետո տե ապոխվեցինք ու արդեն շնարություն շահունակվեց եկավ հյուրասենյակ ու… Այսքն դուք հույս ունեիք, որ այդ սկսված բիզնես այդ դժվար տարիներին այնքան կծաղկի, որ կկարողանաք… Վստահ էի ես։ Ինչու, ո քայլերով գնացել եմ առաջ։ Ես, եթե չեմ սխալվում, դուք երկու մասնագիտություն ունեք, այդ երկու մասնագիտությունեց որևէ մեկը այսօրվա ձեր գործին չի առնչվում։ Ինչու որոշեցիք մի անգամից շեղվել երկու մասնագիտությունեց և ասեք ինչ մասնագիտություններ ունեք ու մինչև այդ ինչով էիք սպահում, որտեղ էիք աշխատում։ Երստեմ սուրջույի մասնագիտությամբ, աշխատել եմ մասնագիտությամբ 7 տարի շրջանում, Ուրցածոր գյուղում, Արադի շրջանում։ Աշխատել եմ մեծ հաճույքով, դպրոցում և երաժշտական դպրոցում։ Հետո երբ որ տարիները փոխվեցին մեզ մոտ, հիշում եք, բենզին չկար, ոտքով են գնում, այդ կողքի գյուղը, ես ծնվել եմ, Վեդի քաղաքում, Վեդիից եմ ես, այնտեղից այնտեղ ոտքով ես հենց որ տրանսպորտը չեղավ, էլ վերջ, էլ արդեն դադարեցի գնալ աշխատանքի, բախտը բերում ամտնվեցի Երևանում ամերիկյան դեսպանատանը, ընկերուհիս էր ընդեղ աշխատում, այդպես։ Այդպես դեսպանատանը աշխատեցի, հետո Աֆրիկայում, Քենիայում ամերիկյան դեսպանատանը պայթացրեցին 98 թվականին, դրանից տուժվեցի ես, որտեղ աշխարհի բոլոր ամերիկյան դեսպանատան լվացքատները փակեցին, լվացքատան միջոցով էր պայթացվել դեսպանատունը։ Եվ փակեցին բոլոր լվացքատները, դու անգործ մնացին։ Եվ տուժվեցի ես, չէ, ես բացարեցի դրսում լվացքատունը։ Այսքան սրճանից բացի դուք նաև լվացքատան բիզնես եք սկսել, հիմա կա։ Չէ, հիմա չկա։ Դիկին Գոհար, հիմա էկրանից ձեզ նայող երիտասարդ աղջիկներին կանանց, ովքեր ուզում են այդպես մի անգամից ռիսկի գնալ ու որև է գործ սկսել, ինչ կարճ խորորդ կտակ, հետո իհարկե թեման կծավալ ենք շարգնացման ընթացքում։ Ինչից որ գլուխ եք անում, նախ այդ ուղղությամբ մտածեք, դա որոշեք, այդ թեմայով որոշեք, սկսեք ձեր բիզնեսը, ամենաառաջին է դա կասեմ, ինչից որ խելքներդ հասնում է, ինչը որ կարողանում ես հենց հիմա անել։ Շնորհակալ եմ, հիմա շարունակենք մեր զրույցը Գայանե Պողոսյանի հետ, մինչև քննարկման անցնելը նախ Գայանե ձեր մասին պատմող տեսանյութը դիտենք ու լսենք ու շարունակենք քննարկումը տաղավարում։ Ա
ամերիկյան համալսարանում բիզնես կանանց համար կուրսեր կազմակերպվեցին երամսյա, ձեռներեցության կուրսեր, ու ես սկսեցի գնալ հաճախել այդ դասընթացներին։ Այնտեղ մեզ սովորեցին են բիզնես պլան գրել, բոլոր հաշվարկները, ֆինանսական մասերը, ամեն ինչը, ու վերջում մրցույթ էր լինելու, երեք հաղթողներ էին լինելու, առաջին, երկրորդ, երրորդ տեղեր իրենց մրցանակներով։ Այդ վերջին քննությանը պետք է յուրաքանչյուր մասնակիցը իր ծրագիրը, բիզնես գաղափարն ու ծրագիրը ներկայացներ PowerPoint ծրագրով, և ի զարմանս ինձ, ես առաջին տեղը գրավեցի, իրոք շատ-շատ էի զարմացել, որովհետև չէի կարծում, որ այդքան լավ էր ստացվել, բայց միակն էի, որ դասընթացների ավարտի հետ արդեն զուգահեռ սկսել էի բիզնեսը, սկսել էի արտադրությունը հղիների հագուստի, և ներկայացրեցի, ցուցադրեցի նաև այդ ժամանակ առաջին մոդելները։ Ամերիկայից ողջ տեսականին, մի կողմում տղաների հագուստներն են, մյուս կողմում աղջիկների։ Կարևորը, որ գործարարը ինքը նպատակասլաց լինի, իմանա ինչ ա ուզում ու անի այն ինչ ուզում։ Կապագայում ինչ պլաններ ունեք սրահի մեծացման, բիզնեսի փոխելու գուցե կամ հակառակը ավելի ևս մեկ բիզնես ստեղծելու նույն ուղղությամբ։ Մանկական հայկական արտադրություն, ճիշտ ասած, տեղական արտադրություն գաղտնիքը։Գայանե, ընդհանրապես Հայաստանում, եթե ասում ենք, այս կամ այն գինը ունի որևէ բիզնես, առաջին հարցը ինքներս մեզ կամ մարդիկ ընդհանրապես հարցում են, իսկ ով է ամուսինը։ Ձեր ամուսինը ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանն է, և արդյոք ձեր բիզնեսը սկսելու հենց առաջին իսկ քայլերին իր ներդրումն ու դերակատարությունը շատ մեծ էր, և միանգամից անցնեմ երկրորդ հարցին, մանկական հագուստներին անցնելը արդյոք նրանով է պայմանավորված, որ դուք բազմազավակ մայրեք, ունեք 5 երեխա, որքան էլ որ ձեր արտակինից դա չի երևում։ Շնորհակալություն հարցի համար, առաջին հարցից սկսեմ։ Ամուսինս ի սկզբանե կողմա, որ ես ամեն ինչում ինքնուրույն լինեմ, ինձ էլ ա շատ դուր գալիս, ու ինքը ոչ մի ձևով չի առնչվում, չի խառնվում բիզնեսի հետ կապված ոչ մի բանին, սկզբից մինչև հիմա։ Ինչպես ասացի, այդ ամերիկյան համալսարանի դասընթացներից հետո մրցույթի առաջին տեղը շահեցի, և խոշոր դրամական շահում պարգև ստացա, որն էլ հենց օգնեց բիզնեսի առաջին քայլերը, որով ես սկսեցի, այո։ Հիմա ինչու անցակ մանկական հագուստներին, որովհետև իհարկե ինձ պատմեցիք, որ ի սկզբանե հղիների համար նախատեսված խանութ էր ձեր խանութը, ինչու որոշեցիք անցնել մանկական հագուստների։ Որովհետև հենց այդ նույն հղիների իմ հաճախորդները սկսեցին ինձ պահանջել մանկական հագուստ, ու ես ճիշտ ասած զգացի, որ ավելի մեծ է մանկական հագուստի պահանջարկը, քան հղիների, տենց սահուն ձևով փոխեցի։ Դուք ինչ խորհուրդ կտայիք այն կանանց, ովքեր ուզում են սկսել իրենց բիզնեսը, բայց կամ վախենում են, կամ համապատասխան գումար չունեն։ Ընդհանրապես, եթե մարդ ուզում է, կին ուզում է սկսել բիզնես, առաջին քայլը որը պիտի լինի այն ճանապարհը, որով դուք անցաք։ Անպայման պետք է իհարկե այնտեղ ծնայում են հիմա այն կանայք, ովքեր ուզում են բիզնես սկսել։ Պետք է անպայման իհարկե հաշվարկել ռիսկերը, անպայման հաշվարկել ռիսկը, լավ բան է, բայց հաշվարկված ռիսկ պետք է լինի, այսինքն ինչ որ խելամիտ պետք է լինի անպայման։ Իսկ այն կանանց, ովքեր չունեն բավարար գումարներ, ես կարող եմ խորհուրդ տալ փոքրից սկսել, ու լիքը բաներ կարելի է ինքնուրույն անել, փոքրից սկսել, մեծացնել,
թե կուզ տանը սկսել, հետո հանել դուրս արդեն։ Մեծացնել, ծավալել շատ։ Կամաց-կամաց մեծացնել։ Դեռ կսկսենք, շարունակենք այս թեման, որովհետև կարծում եմ այսօր այս պահին կանայք, ովքեր ուզում են որևէ բիզնես սկսել, ձեր խորհուրդն իրենց իսկապես օգտակար կլինի։ Ի տարբերություն մեր այսօրվա հյուրերից երեքի, Մարինա Հովանեսյանը Ռուսաստանից է վերադարձել Հայաստան, մատնահար դարման ոլորտում աշխարհահռչակ ապրանքանիշերից մեկի միակ ու պաշտոնական ներկայացուցիչն է այսօր Հայաստանում։ Մենք եղել ենք նաև նրա սրահում, դիտենք այդ տեսանյութը, լսենք Մարինայի մասին պատմող փոքրիկ ռեպորտաժը ու շարունակենք քննարկումը։ Սա մեր փոքրիկ տարածքն է, որտեղ համատեղել ենք և ուսուցանում, և վաճարկ նոր կանադական բրենդի Luxobay Accents ֆիրմայի ապրանքանիշը։ Եվ մատնահար դարում ենք սովորեցնում, քանի որ Հայաստանի շուկայում իսպառ բացակայում են որակյալ նյութերը, շատ նպատակահարմար ես գտա, որ կարելի աշխատել հակ ալերգիկ նյութերի հետ, ինձ թվում է, որ բոլորի կողմից դա ողջունելի է։ Ես մասնագիտությամբ կարարիստ եմ ու ամենաշատը ինձ գրավեց այս ֆիրմայի նյութերի երանգները, որովհետև շատ կարևոր են, որ գույները ունենան հարուստ երանգ։ Շուկայում շատ-շատ կան տարբեր նյութեր, ինքը տարբերվում է իրա որակով և տեսականիով գունային պալիտրայով։ Գիտեք, երկար ժամանակ բնակվելով ռուսական դաշնությունում, միշտ մեծ ցանկություն է եղել տեղափոխվել Հայաստան, դե բնականաբար ապրուստի պայմաններ պիտի ստեղծես, ու միշտ մտածում եմ, որ ինչ-որ մի բան ներմուծել, արտահանել։ Այլ Մարինայի մասին պատմող փոքրիկ տեսանյութը, Մարինա, դուք ի տարբերություն մեր երեք հյուրերի, երեք կանանց, ձեր բիզնեսը սկսել եք Հայաստանում, Ռուսաստանից այստեղ գալով, ինչու հենց այնտեղ չսկսեցիք, որովհետև կարծես Ռուսաստանի դաշնությունն ավելի մեծ հնարավորություններ է տալիս, այստեղից շատերը գնում են հակառակը Ռուսաստան որևէ գործի համար, և եթե չեմ սխալվում, 20 տարուց ավելի ապրել եք այնտեղ։ Շատ ամենից ավելի պարզակ ինձ թվում է, ընդամենը հայրին շատ սիրում եմ, երկիրն եմ շատ սիրում, միշտ ցանկություն ունեցել եմ, ուղղակի ինչ-որ չի ստացվել, ավելի շուտ վերադառնա, այնպես որ իմ համար դա միշտ պահանջ է եղել։ Հայաստանում ինչ-որ։ Այո։ Իսկ ինչ է այս ոլորտը, դուք գույների մասնագետ եք, ես տեղյակ եմ, աշխատել եք տարբեր ոլորտներում, դուք էլ ինչպես ստիկինգ ու արն ունեք այլ մասնագիտություն, բայց որոշել եք, որ այս ոլորտում պիտի ձեր գործունեությունը ծավալեք, ու ինչու հենց… Դե, ինչ-որ չափով գույների հետ էլ կապ ունի, բացի հետ ինքը ինձ ավելի հոգեհարազատ թված, չգիտեմ, ու երևի շուկան ուսումնասիրելուց հետո հասկացա, որ… Բաց կա։ Այո։ Բաց թողում կա։ Որն է կոնկրետ։ Ես ասեցի հոլովակում, որ մենք իսպառ բացակայում են որակյալ նյութերը Հայաստանում, չգիտեմ ինչն է պատճառը, չի վերահսկվում, թե մարդիկ ուղղակի ներմուծում են ինչը, որ ավելի եկամտաբերա։ Համենայն դեպս ես ինքս հասկացա, որ ինքը շուկայում մեծ պահանջ ունի, հանգում կա, կարար ուրիշ բան էլ լիներ, այնպես չի, որ չեմ մտածում ուրիշ ինչ-որ նոր բան սկսելու մասին, այնպես որ… Հիմա մրցակցությունից խոսենք, այս հարցը բոլորիդ եմ ուզում տալ, ձեզանից սկսենք, դուք էլ այս ոլորտում գիտեք, որ շատ մատնահար դարման սրահներ կան, բայց դուք երեքը մեկում եք անում, հա, դասապատրը, դասընթացներ եք կազմակերպում, բացի այն, որ նաև մատնահար դարում եք իրականացնում, նաև հենց տեղից վաճարկ, մրցակցությանը դիմանում եք, կա խնդիր է մրցակցությանը դիմանում պայքարելու։ Այո, դիմանում եմ, որովհետև ես ինչ-որ չափով տարբերվում եմ,
Նախ ես կոնկուրենտ չունեմ, որովհետև մենք միակն ենք Հայաստանում։ Ու ես դասավանդում եմ այն, ինչ որ Երևանում այսօր համարյա թե չկա։ Այդ իսկ պատճառով մտածում եմ, որ ես կոնկուրենտ չունեմ, ստացվեց ցնա։ Իսկ դուք ինչ խորհուրդ կտաք այն կանանց, ովքեր հենց ձեր ոլորտում են ինչ որ բան ուզում սկսել։ Չկրկնվել երևի, թե, որովհետև այդ ամենա բիզնեսի մեջ ինքը ամենա չներելի բանն է, դառնում են իրար կոնկուրենտ ու մեկը մյուսին, հա, մեկը մյուսին չեն թողում աշխատեն, բայց երևի թե ամենաճիշտ այն է, որ ուղղակի տարբերվես, կարողանաս ինչ-որ նոր բան մտածել, որովհետև միշտ կա, ինչը չկա, ինչի վրա կարող ես աշխատել։ Միշտ ինչ-որ բաց հնարավոր է զարգացնել։ Շատ կարևոր է շուկան ուսումնասիրել, անալիզի ենթարկել, հա։ Ու ես թվում եմ անպայման հաջողության կհասնես, իմ կարծիքն է։ Հիմա մի խնդրի մասին, որ գրեթե բոլոր գործարարներն են դրա մասին բարձրաձայնում, մենք այս թեմաներով բազմաթիվ ռեպորտաժներ ենք պատրաստում, որ փոքր ու միջին գործարարները միշտ դժգոհում են, որ հարկային դաշտը այնպիսին չի, որպեսզի մարդ Հայաստանում կարողանա ինչ-որ բիզնես սկսել ու աշխատել առանց խոչընդոտների։ Դուք այդ խոչընդոտներին երբևէ հանդիպել եք, Գայան է։ Հարկայինի հետ առանձնապես խնդիրներ չեմ ունեցել, ճիշտ ասած, ճիշտահարկերը բարձր են, բոլորի պես կարող եմ ես էլ փաստել, բայց ինչ-որ խնդիրներ չեմ ունեցել, չգիտեմ։ Ես ստիպված եմ նորից դա հիշեցնել, բայց հիմա բոլորը կասեն, դե պատգամավոր ամուսին ունես, հարկային հետ պիտի խնդիր չունենաս, հիմա ուզում եմ, որ ավելի պարզ ասեք, ինչ է նշանակում հարկերը բարձր են եւ այստեղ չկա Թևան Պողոսյանը։ Չէ, չկա։ Իսկ հարկերը բարձր է ասվածը, այսինքն թիվը նույնն է եւ փոքր բիզնեսի համար եւ մեծ բիզնեսի համար։ Դուք կարծում եք, որ ձեր դեպքում։ Ճիշտ ասած, մեծինը չգիտեմ, բայց փոքր ու միջինը բավականին բարձր է համեմատած նրան, ինչ ինքը կարողանա տալ, որովհետև ծախսերը իրոք շատ են, բացի հարկերից շատ այլ ծախսեր կան ու հիմա գիտեք Հայաստանում այդքան լավ չի առևտուրը, մարդիկ ուղղակի չեն կարողանում դիմակայել։ Եղել է տարի, որ բիզնեսի լեզվով ասած վնասով փակեք։ Եղել է տարածք, որտեղ չի հաջողել բիզնեսը, վնասով եմ փակել ու փակել եմ խանութը, բայց ընդհանուր առմամբ չէ, նորմալ արավար։ Գոհար, ձեր ոլորտում հարկայինի դերը եւ ընդհանուր առմամբ Հայաստանը հարմարեցված է հայկական միջավայրը բիզնեսի համար, ու կարևոր է կինը թե տղամարդ բիզնես սկսողը ու շարունակողը։ Մի հատ մեծ թերություն ունենք Հայաստանում, ամուսնալուծված կանանց վերաբերվում է խոսքս։ Այ ամուսնալուծված կինը, եթե ուզում է բացանել բիզնես, գոնե մի փոքրի կարտոնություն ունենային, բացարձակ չկա տենց բաներ, այդ կանանց, որոնք շատ են Հայաստանում։ Միայնականանց, հա։ Արտոնություններ որ լինի, դու տեսեք, թե ինչ մեծ փոփոխություններ, աժոտաշ կլինի։ Արտոնություններ կան կանանց, որոնք դժվարությամբ պահում միած երեխաներին, երեխային։ Շատ լավ բան կլինի, եթե այդպես մի չոր փոփոխություն։ Սա միակ ու գլոբալ խնդիրն է, դուք էլ կարծում եք, որ… Իմ կարծիքով, այո։ Փոքր բիզնեսի ու մեծ բիզնեսի տարբերությունը հարկայինի առումով, հարկերի առումով նույնն է։ Ես չգիտեմ, ինչն ասած, հարկային այդպես նեղություններ… Այս ոլորտում որն է ամենալուրջ խնդիրը, որ դուք կարծում եք դա հաղթահարել կամ դեռ չեք հաղթահարել։ Այս աշխատանքային ընթացքում, այո, որն է… Ու սկսելիս։ Սկսելիս ուրիշ է, իսկ ընթացք շարունակելիս էլ ուրիշ, տարբեր է։ Սկսելիս դժվար էր ձեզ համար։ Սկսելիս շատ են խանգարում, այդ թույլտվությունները գալիս են, չգիտես ով ա գալիս, ես ինչ եք անում, ինչ մեր պատվալ, արդեն այդեղ, չգիտեմ, չեմ էլ հիշում։ Ճիշտ ասած, ես դժվար, այդ պրոբլեմները չեմ հիշում։ Ոչ թե չեմ հիշում, իսկականից չեմ հիշում։ Ես ինչ դժվարություն եմ ունեցել բացել ռեստորանը, ես ուզում հիշեմ, չեմ հիշում։ Հիմա ձեր տարածքում այն ինչ որ վատը գործանում։ Այդպես չեմ հիշում։ Հա, դրա համար ասացիք, որ ոչ թե պրարաբ եք եղել։ Հա, ոչ թե չի եղել, պարզապես իսկապես չեմ հիշում։ Գոհար, ձեր տարածքում, Կասկադի տարածքում հիմա մեկը մյուսի ետևից սրճարաններ ու ռեստորաններ են։ Սա մրցակցության խնդիր չի առաջացնում ձեզ համար։ Ոչ։ Այդ գաղտնի որն է։ Բոլորը տարբեր բնույթի ռեստորաններ են։ Եվ հետո
Ախր մեկը գարիջրատուն է, մյուսը դեսերտային հիմնականում ինչ, մեկը շակալատներ են, տարբեր բնույթի ռեստորաններ են, չի կարող խանգարել։ Մենք էլ մեր տեսակն է, մեր տեսակ է, սիրողը մեզ մոտ է գալի, գարիջուր խմողը ուզող է, այնտեղ է գնում, շոկոլադ ուզող է, այնտեղ է գնում, չէ, չի խանգարում, եւ ավելի հակառակ է, ասեմ։ Այդ հաճախորդը, որ գալիս է, ասենք, թե միտեղ, մեր մոտի գարիջուրը խմելու, չէ, նա այդ գարիջուրը չլիներ, կարող է այդ կողը չանցներ էլ, չէ, կանցնի, կտեսնի, կարող է հետարքի լինի, կարող է Գայանե, դուք և Գոհարդուկ, դուք մեկ աղջիկ ունեք, դուք մի քանիսը։ Հիմա եթե ձեր երեխաները ցանկանան իրենց բիզնեսը սկսել անկախ ձեզանից, խորհուրդ կտաք այդ գլխացավանքի մեջ մտնել, թե դա գլխացավանք չէ ու կարելի է փորձել, Գայանե։ Միանշանակ։ Միանշանակ խորհուրդ կտաք։ Խորհուրդ կտամ միանշանակ։ Ինձ թվում է սեփական բիզնես ունենալը շատ ավելի հետաքրքիր է։ Քան ինչու՞ աշխատել։ Անպայման, եւ կաշխատեմ չօգնել։ Ինչու՞։ Գիտեք, այս դժվարությունները, երբ որ ես ասել եմ, չէ՞, դժվարություն։ Այո։ Շատ լավ արդյունք է տալիս քո, չգիտեմ ինչին, բնավորությանը։ Հարցերին մոտ միակ երեխան է, չեք օգնի։ Անպայման չեմ օգնի։ Ես սիրում եմ, երբ որ տեսնում եմ։ Չէ, դե որ պետք լինի, դե չասացինք։ Խորհուրդներով կօգնենք։ Խորհուրդներով կօգնեմ։ Հա։ Բայց ես ուզում եմ, որ տեսնեմ, կուզենայի տեսնել այդ դժվարությունները ինքը ոնց է հաղթահարում ու գնում առաջ։ Դրա համար կուզեմ չխանգարել, կուզենայի չխանգարել, չօգնել։ Դուք էլ օգնելը հաճախ համարում եք խանգարել։ Համամիտ եմ Գոհարի հետ, որովհետև երբ որ երեխան հույսը չի դնում ծնողի վրա, ինքը շատ ավելին է ունակ, երբ որ գիտի, որ ինքն է իր միակ հույսը, ընդհանրապես ամեն ցանկացած հարցում, չէ՞, մարդ ինքը իր ուժերի վրա պետք է վստահ լինի։ Վստահի ինքը իրան ու առաջ գնա իր ուժերով։ Մարինա, այստեղ կանայք են, ովքեր դուք էլ աղջիկ ունեք, չէ՞։ Տղա։ Տղա։ Դուք ունեք աղջիկ։ Հիմա եթե ձեր դուստրը ցանկանա իր բիզնեսը սկսել, բայց ձեր հետ որևէ կապ չունենա, խորհուրդ կտաք, թե ամեն դեպքում ձեր թևի տակ կառնեք։ Չէ, իհարկե խորհուրդ կտամ։ Սկսել։ Այո, իհարկե։ Ինչո՞ւ կօգնեք, կամ դուք էլ Գոհարի նման կարող եք։ Երևի խորհուրդով ավելի շատ։ Իմ օպուտից ելնելով ինչ որ բաներ անպայման խորհուրդ կտամ։ Ու կրկին Հայաստանում։ Դե եթե ինքը ուզեն Հայաստանում, պաշտում բային ետ, բայց Հայաստանում, իհարկե Հայաստանում։ Ինձ թվում է, ես դրա այդ համոզմանը եկել եմ, որ ամենա քեզ կոմֆորտնի, հա, սրիդան էդ քո երկիրն է։ Ես դա համոզվել եմ շատ հայերի հետ շփվելուց, որոնք ապրում են, հա, արտասահմանյան երկրներում, հասկացել եմ, որ բոլորի մեջ էլ դա նստած է։ Դուք Ռուսաստանում էլ, եթե որքանով որ ես տեղյակ եմ, գուցե հիմա ինձ սուղեք, դուք Ռուսաստանում էլ բիզնես ոլորտում եղել եք։ Տարբերությունները ո՞րն է Հայաստանի ու Ռուսաստանի, բացասականներն է ստեղ շատ են։ Ուղղակի այնտեղ ավելի մարդիկ են շատ։ Սպառումն է շատ։ Չէ, այո, սպառումն է շատ։ Սպառումն է շատ։ Նաև կենսամակարդակն է գուցե ու այլ ֆինանսական հնարավոր։ Չգիտեմ, ես Հայաստանին համարում եմ ավելի զարգացած ազգ, քան ռուսներին։ Անկախ այդ մեծ պլյուսներից, որ երկիրը մեծ է, շուկան մեծ է, սպառումը մեծ է, դուք միևնույնն է որոշել եք Հայաստանում շարունակել փոքր շուկայական պայմաններով։ Այո, որովհետև ես ամեն ինչ ունեմ։ Ինձ ընդհանրապես պետք է աշխատել, վաստակել իմ առօրյա կյանքի համար։ Այսօր ես ցտես չեմ էլ մտածում ինչ որ մեծ գումարներ աշխատեմ, может быть այդ դեպքում ինքը ինձ կարող է փոքր լիներ Հայաստանի իմ համար։ Բայց այս պահին համանափակվում եք նրանով ինչ ունեք, բավարար է։ Չէ, ես ընդհանրապես համանափակվող բնավորություն չունեմ։ Այս պահին, այս վիճակի մեջ ինձ կոմֆորտ է, այո, բավարար է։ Թե ինչ կլինի մի տարի հետո, ինչ կմտածեմ, չեմ կարող ասել։ Լավ։ Արուսյակ, հիմա ես տեսնում եմ ձեր ձեռքին ինչ որ գիրք ունեք, խնդրում եմ կարդացեք այն տողերը, որ եթերից առաջ ես կարդացի, դա ձեր հեղինակած գիրքն է ու հենց այդ տողերը վերաբերում են բիզնեսին, այո։ Ինչով է օգնում դաշտը։ Ինչով է օգնում ու խանգարում հարկային դաշտը կնոջ ու բիզնես սկսելու համար, խնդրեմ։ Սկզբնական շրջանում ինձ թվում էր, որ ամեն ինչ լավ հարթ է լինելու, երբ նախագահները, ասենք նախագահ առաջին դեմքը կամ ներկայանալի պաշտոնյաներ, որ խոսում էին հարկային բերի թեթևացման մասին, ուրախանում էինք եւ հետո արդեն
փաստորեն դա իրականությանը այդքան էլ չէր համապատասխանում։ Հետո ձեր որոշեցի, հա, որոշեցի, հա, մի քանի տողով ձոնել, այո։ Մեր նախագահն ու հարկային դաշտը, մեր նախագահի խոսքերն են հնչում։ Պետք է պարզեցում հարկային դաշտում գործարարները հարկեր պետք է տան, բոլոր նախատիր հարկային դաշտ գան։ Մենք էլ լսում ենք ու ուրախանում։ Մեր երկրի բյուջեն է հարստանում, հարուստ կդառնա մեր երկիրը ողջ ու մենք էլ կապրենք անհոգ ու առողջ։ Ահ, միայն տեսնեք հարկային դաշտում ինչ երուզեռ է ու իր առանցում, վրա են տալիս խեղճ կրպակներին, դուգանում, տանում դրամը վերջին, ցույց են տալիս, թե մեծ գործ արեցին, պետական բյուջեն ինչքան լցրեցին, բայց արի ու տես, որ իրականում խեղճ գործարարի հոգին են հանում։ Ու այդ շարունակ։ Համաձայն եք այս տողերի հետ, Մարինա։ Այդ ցանկանայի, որ հարկային բերը իրոք թեթևացնեին այդ իսկապես բիզնեսմենով, բիզնեսմենների վրա էլ բերը չդնեին, էլի, իսկ խոշորներին, ուշադրությունը դարձ բևեռային խոշորների վրա, տեսնեին ինչ է կատարվում։ Այդ դեպքում կսկսեք հանգիստ պետք է ձեր գործ անել, ոչ, իհարկե պետք է հետևել, բարի խիղճ գործարարին չպետք է տանջել, հետո հարկային բերը շատ բարձր է, եկամուտները չեն ծածկում ծախսերը, դա ճիշտ չէ, այդքան բարձր տոկոս դնել հարկը։ Օրինակ, ես աշխտարեն տարի զգում եմ, որ գնալով դժվարանում է, ճիշտ է, ես հարկերը վճարում եմ, բայց արդեն պարտքեմ մնում կազմակերպություններին, ումից ստանում եմ դեղեր, դա է խնդիրը, դժվարությամբ։ Առաջին տարին է, որ ինձ թվում է, ես վնասով եմ փակել տարին, ու հետագայում չգիտեմ ինչ է լինելու։ Կցանկանայի, հա, որ մեր պետական այրերը ավելի լուրջ մոտենային այդ խնդրին և տեսնեին, թե ինչպիսի դժվարությամբ ենք մենք կարողանում ստեղծել այդ կոպեկները, քանի որ բնակչությունը այդքան էլ վճարունակ չէ, չի կարողանում լիարժեք այդ գնումներն ապահովել իր առողջության համար, շատ դժվար է, չենք կարողանում բարձր տոկոսներ դնել, որպեսզի եկամուտները ծածկեն ծախսերը։ Սա 2017-ից հանգություն էր հարկային բերի թեթևացում։ Համաձայն եք տողերի հետ, որ նոր հնչեց, Մարինա։ Իհարկե։ 2017-ից հանգությունը որն է ձեր հենց բիզնես ոլորտին առնչվող կրկին հարկային բերի թեթևացում։ Որ երևի թե փոքր եւ միջին բիզնեսը զարգացվեր, օգնեին, ինչ որ պայմաններ ստեղծեին։ Օրինակ շատ երկրներում առաջի 3 տարին ընդհանրապես ոչ մի հարկ չէ գանձում, այո, բիզնեսն է։ Այսինքն նախ թողնում են ժամանակ գնա, որպեսզի հասկանան բիզնեսի շրջանառությունը, հետո ըստայդում որոշեն, թե որքան պիտի լինի գանձումները։ Այստեղ միանգամից է ամեն ինչ կատարվում։ Այո։ Դու դեռ ոչ մի բան չես աշխատել, բայց արդեն պիտի վճարես։ Այո։ Այդ իսկ պատճառով շատ շատերը պարտքեր են վերցնում, ինչ որ մի բան ճիշտ չեն հաշվարկում։ Արուսյան փոխում է շրջանառության հարկը։ Այո։ Գոհար, համաձայնեցիք, հա, կարծես տողերի հետ։ Անպայման։ 2017-ի լավագույն կամ այսպես գերագույն ցանկությունը որն է բիզնես ոլորտում ավելի մեծ հաջողություններ հասնելու համար, կրկին հարկային բերի թեթևացում։ Հարկային բերի թեթևացումը կարևոր է։ Օրինակ, Վրաստանը այդ ինչքանով խելոք է մեզանից։ Ինչո՞վ է խելոք մեզանից։ Որ նույնիսկ 1-1-ի մտքով էլ անցել, որ գնամ այնտեղ տեղափոխել ենք։ Ոնայք ինչ է ուսումնասիրել, այնտեղ կարծես սկզբին սկզբում։ Ես ընդամենը դեռևս լսել եմ։ Այնինչ ասում էր Մարինան, այնտեղ գործում է։ Գալիս է, պատվում է։ Անպայման գործում է։ Եվ շատ-շատ լավ պայմաններ կան այնտեղ։ Չնայած նրան, որ պայմաններն այդքան էլ հրապուրիչ չեն, հա, փաստորեն Հայաստանում, եւ նույնա շարունակելու եք ձեր բիզնեսը այստեղ բոլորդ։ Այո, իհարկե։ Ես երբեք չեմ լքի իմ երկիրը։ Իմ հայրը շատ անպայման, իհարկե, եթե ոչ, ահա, ման փոխարին էլի։ Գոհար, թեպետ մտքի ծայրով անցնում է Վրաստանը, բայց չէ գնալու։ Ես ասում եմ, որ նույնիսկ իմ մտքով էր անցել, չէ, իհարկե չեմ գնալու ես։ Հույս ունեք, որի վերջո այդ հարկային բերի թեթևացումը, որ լսում եք էկրաններից, որ իրականություն կդառնա։ Ոչ։ Ինչու՞։ Մշուշոտ է։ Մշուշոտ է։ Շատ Քույրս զանգեց մի 3 օր առաջ, ասեց, որ հարկայինի փոփոխություններ կան։ Այդ հարկերը, փոքր բիզնեսները, ոնց որ թե ինչ-որ քան միլիոնից ավելի եթե լինում է, ես չեմ վճարում։ Այսօր առաջ զանգեց, ասեց, վերջ մեր ուրախությանը, այդպես չէր։ Ես շատ զարմացել էի իհարկե։ Այսօր իսկապես այսօր առաջ զանգեց, ասեց, ուրախությանը վերջ, այդպես չի։ Մեկ օր տվեց ուրախությունը։ Մեկ կամ երկու օր։
թե ես այսօր արդեն մոռացել եմ, գիտե այդպես է, այդ առաջորդն եմ ուրախացել։ Բանե, հարգային բերը, թեպետ դուք ասում եք, որ էական տարբերություն չեք զգում, բայց ինչ եք կարծում, 2017-ի հիմնական պատակը կամ ցանկությունը բիզնես ոլորտում աշխատող էական չի կանանց համար, բիզնեսմենի համար, դա է։ Հարգային բերի թեթևացում չէի ուզենա, ինչքան 17 թվականին կուզենայի, որ տնտեսական վիճակը երկրում այնքան բարելավի, որ մարդիկ դառնան վճարունակ, գնողունակ եւ ավելի շատ այդ կողմից էլի, ասկեն թե կենսամակարդակը բարձրանա, խնդիրները կթեթևանան։ Հա, ինչ անի։ Պետությունը մի քիչ հոգ տանի, էլ ղեկավարությունը մտածեն ազգի մասին, աշխատատեպեր ստեղծեն, պատշաճ էլ որ պատվով, ոչ թե դուք ձեր հնարավորություններով սկսել եք ձեր բիզնեսը, ազատության տաղավարում գործարար կանայք էին, ովքեր խորհուրդ տվեցին, կանանց ովքեր ուզում են զրոյից որևէ բան սկսել, նախ հաշվարկել ռիսկերը կամ ինչպես Գոհարն է ասում, ուղղակի չհաշվարկել եւ սկսել այն գործից, որից գլուխ եք հանում, ինչից որ գլուխ եք հանում, Արուսյակի 2017-ի այս տարվա արդեն միակ ցանկությունը նա է, որ պետությունը մի քիչ ուշադրություն դարձնի մանրումիջին բիզնեսին, Մարինան հիշեցրեց Արևմուտքի փորձը, որ ընդեղ առաջին գոնե Երամսյակում հարկային դաշտը այդպես շատ մեղմ ու խիստ չի լինում գործարարների համար, ամեն դեպքում ամփոփելով կարծիքները, թիվ 1 նպատակն ու ցանկությունն այսօր այստեղ գտնվող կանաց ցանկությունը նա է, որ 2017-ին գոնե հարկային բերը փոքրինչ թեթևանա։ Ազատության ուղիղ եթերում ըստեյության թոքշոուներ, զրուցում էինք կին գործարարների հետ, հաջողություն, կհանդիպենք մյուս շաբաթ։